Բարև ձեզ, սիրելի այրենակիցներ։ Ես այժմ մեկնում եմ իրադարձությունների կենտրոն, այսինքն ԱԱՑ շենքի մոտ, իսկ մեր պատգամավորները այժմ գնում են տարբեր ոստիկանական բաժանմունքներ, որտեղ մարդիկ բերման են ենթարկել։ Ես ուզում եմ ասել, որ արդեն իսկ ակնհայտ է, որ ոստիկանությունը կիրառել է անհամաչափ ուժ։ Մենք տեսնում ենք, թե ինչպիսի գործողություններ, ոչ իրավաչափ գործողություններ են իրականացվում։ Իհարկե մենք հայտարարեցինք եւ ուզում եմ տեղեկացնել, որ այսօր ուշ երեկոյան Լուսավոր Հայաստան կուսակցության կառավարման խորհուրդը հրավիրել է հրատապնիստ եւ քաղաքական գնահատականները կարծում եմ կտրվեն ըստ իրադարձությունների, բայց ինչ վերաբերում է ոստիկանական գործողությունների գնահատականին, մեր տեսակետը միանշանակ է, այնինչ որ այսօր իրականացնում են թե առանձին քաղաքացիների նկատմամբ, թե ազգային ժողովի պատգամավորների նկատմամբ, այն անհամաչափ որոնք որ կիրառում են, դրանք պետք է անմիջապես դադարեցվեն եւ ստանան իրենց գնահատականը։ Եվ ես այս իրադարձության հետ կապված ուզում եմ ասել հետեւյալը։ Հիմա շատ են պնդում, ասում են, դե արտակարգ դրություն է, իրավունք չկա հավաքներ իրականացնելու, բայց փաստորեն իշխանությունը ինչ է անում, ստեղծում է իրադարձություններ, պրոցեսներ, քաղաքական պրոցեսներ, իրավական պրոցեսներ, եւ որոնք բնականաբար պետք է ինչ-որ հակազդեցության բերեն, բայց հենց որ առաջանում է այդ հակազդեցության պահը, իրենք ասում են արտակարգ դրություն է, իրավունք չունեք հավաքվելու։ Այսինքն այս մասով արդեն իսկ ակնհայտ է, որ արտակարգ դրությունը, իշխանությունը օգտագործում է գլխավորապես մեկ նպատակով, այն է թույլ չտալ, որ իրենց հարուցած գործողությունները որոշակի նաև փողոցային գործընթացների հետևանքներ առաջացնեն։ Եվ շատ կարևոր է ասել նաև, որ երբ որ առանձին անհատներ, ովքեր իշխանության հետ կապված ինչ-որ գործընթացներ են իրականացնում, չգիտեմ, տարբեր հավաքներ, տարբեր միջոցառումներ, այդ թվում եւ փողոցային որոշակի ակցիաներ, իշխանությունը լոյալ է դրա նկատմամբ, բայց հենց խոսքը վերաբերում է ոչ իշխանական շահերից բխող գործողություններին, անհամաչափ ուժ են կիրառում։ Ես կրկնում եմ, մեր պատգամավորները հիմա տարբեր ոստիկանական բաժանմունքներում են եւ կարծում եմ լրացուցիչ տեղեկություն կտրամադրեն, իսկ ես էլ մեկնում եմ ազգային անվտանգության ծառայության շենքի դիմաց, որտեղ տեղի են ունենում իրադարձությունները, եւ ես կարծում եմ, որ ոստիկանությունը կրկին ցուցաբերում է նախկին գործելավոճը, եւ այդ գործելավոճը ոչ թե պայմանավորված է առանձին ոստիկանների մտածողությամբ ընտրվող ձևերից, այլ պայմանավորված է իշխանությունների հրահանգով, հնարավոր բոլոր միջոցներով թույլ չտալ իրենց գործողությունների նկատմամբ հակազդեցությունը։ Սա է այնտեղ գնալու իմ նպատակը, իսկ քաղաքական գործողություններին եւ իրավական գործընթացներին մենք կտան գնահատական, դրանք ամբողջապես ուսումնասիրելով, եւ կրկնում եմ, այսօր ուշ երեկոյան ունենալու ենք համապատասխան քննարկում կուսակցության ներսում, որտեղ քաղաքական եւ բովանդակային մասով կանադառնանք։ Շնորհակալություն, այսքանը, դեպքի վայրից կարծում եմ եւս տեղեկություն կտրամադրեմ։